Կան հարաբերությունները ես նկարագրել էի նաև իմ գրքում, հատուկ գլուխ կար դրա մասին, եւ ուղղակի միգուցե հիշեցնեմ որոշ դրվագներ, երբ ընտրվեց, իշխանության եկավ Էրդողանի կուսակցությունը, այն ժամանակ արտգործնախարարը Աբդուլլա Գյուլն էր։ Այո։ Եւ առաջի հանդիպումը անմիջապես իշխանության գալուց հետո Վարդան Օսկանյանի հետ բովանդակությունը հետեւյալն էր. մենք բոլոր հարեւանների հետ հարաբերությունները պետք է կարգավորենք եւ Հայաստանի հետ սկսելու ենք առանց նախապայմանների։ Որովհետեւ մեր մոտեցումը հետեւյալն էր. հայ թուրքական հարաբերությունները չպետք է պայմանավորված լինեն երրորդ երկրի հարաբերությունների հետ, Ադրբեջանի հետ։ Այո։ Սա էր։ Օսկանյանը այն ժամանակ շատ ոգևորված զանգեց, ինձ ասաց, որ այսպիսի բան կա, սա շրջադարձային ուղղակի փոփոխություն է մոտեցման։ Ես ասացի ուղղակի հետևյալը Օսկանյանին, որ շատ լավ է, եթե այդպես է, բայց կարծում եմ նորեն դեռ իրենք իրենց հայեցակարգը արտաքին հարաբերությունների չեն մշակել եւ ավելի շատ ասենց թարմ իշխանության եկած մարդկանց մոտեցումն է։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը թույլ է տալու ու չեմ կարծում, որ դա լինելու է, դրա համար հրապարակային մի դարձրու այդ հանգամանքը, բայց շարունակեք բանակցությունները։